Ջույն մեր շատ սիրելի հետևորդներ ջան, մի զարմացեք մեր տեսքի ծանը հետ մել ծածկվածա, որովհետև մենք ընտանիքով հումուդրիլիս, այո, կորոնա կպնել, չգիտենք դելտա ֆորման է ոնց որ թե, ամենայն դեպս ահա որ դժվար է, 5-րդ օրն արդեն, 3 ու 3 չարաչոր շատ ծաներ ենք, մի խոսքով չմանրամասնեմ, զգուշ եղեք, առողջ եղեք, ձեզ ուշադիր նայեք, որ մենք այդքան պահում ենք մեզ, շատ դուրս չեն գալիս տանից, անհետին է դեպրոս չենք տանում, մենք էլ կարողացանք վարակվել, այնպես որ ստանում ենք բուժումները, մի անհանգստացեք, ամեն ինչ կոնտրոլի տակ է, անտիբիոտիկներ ենք ստանում, մի խոսքով ամեն բան շատ նորմալ ընթացքի մեջ է, չնայած նրան որ շատ ցավում։ Բայց ինչ եմ ուզում ասել, այսօր ձեզ համար ունենք շատ հավես բոքս։ Ես վստահ եմ, որ իմ հետևորդների մեջ լիք մարդիկ գտնվեն, ովքեր շատ են սիրում Կորեան եւ Կորեայի հետ կապված ցանկացած բանդալինե ֆիլմերը, թե ուտեստները։ Այսօր ունենալու ենք ուտեստների unboxing եւ այս փաթեթը մեզ եկել է Korean food in Armenia Egypt. Դե ինչ, անպայման ուզում եմ ձեզ հետ միասին բացենք։ Այսօր չենք փորձարկի, միայն ձեզ unboxing կանեմ, որպեսզի տեսնեք ու հետո կսպասեմ ձեր ռեակցիաներին։ Արդյոք կցանկանաք փորձարկենք միասին այս ուտեստները ու ձեզ պատմենք, թե ինչ հետաքրքիր համեր ունեն, թե ոչ։ Գնացինք։ Իրոպես սիրտս։ Ասեմ, որ տեսականին շատ-շատ է Korean food-ին Armenia-ի ջի, այնպես որ գնացինք, անյաստափություն չունի, ուղղակի համել իմաստության ատամն է դուրս գալիս, ու իրան լավ չի զգում, և այսպես, ինչ համ, սա կարծես թե ռամիոններն է, ռամիոն են ասում, թե իրանց, հլավներն է ոնց որ, տեսեք, Лапшаная, ага. Хасис? Да, ничего. Снэк. Песек. Ха, попкорнера. Попкорнера, хей, так. Что это попкорнера? Болю нам пойман за самар бацелю, им вот все песни. Сэнчо. Закали... Луковые колечки, сохить банера, ухакнера. Эйса. Стану им пес, иде пасетин, сайду дзетен тюрчуга. Антанели кацуя, антанели. Асетин сгушацет, это апчика шушан чангуне кеса, лэцрек воровете в карога, чи карога на купек. Са амена кацу, амена кацу рамен мэна. Мешнэ сэнс бум-бум-бум-бум. Алдэй. Եսնենք սա ինչա, սա պանիրով ռամյոնա, ես իրանց ռամյոն եմ անում, ժարին է լապշա, իլի մեջը սուպ էր կա, գիտեք բոլորի մեջ։ Ես մի ատը բացում է, մի ատը բացում է։ Սա կիմչիով է, հիշում եք, որ մենք կիմչի ենք փորձարկում, սա կիմչիով է։ Заправка для моркови. Ха. Эн салатները որ կա, տեսեք, իրանք заправка եկել ունեն. Սա իսկական заправкаն է հենց։ Հենց Կորեայից։ Սա։ Ուй, կարիսկե заправка, սրանից առել եմ, տեսեք։ Չիմչիմ, լավն է այս չիմչիմները։ Այստեղ ուղղակի երեխեքին քարծեր են դրել, մենք մի 20 հատ Կորեայի հետ կապ չունի։ Եվ այստեղ տեսնենք ինչ կա։ Суантан, эди лапшая. Еп, эди лапша, рамен, то есть как если играть рамен. Че где рамен это инчна? Че эди пять колец нельзя че? Катуя, у катуя. А катуя. О, сайля кату. Ай катуя скуту. Еп, то есть как инчна? Կծուների կծուն, hot chili sauce, ես հետո ձեզ են սիրած սոուսներից, այդ ձեզ են շատ ասում կծու սոուսներ, տեսեք։ Մի խոսքով ժողովուրդ ջան, տեսականի իրանց մոտ անչափելի շատ ասած, չգիտեմ, մի շնչին մասա իրանց տեսականից, որ ուղարկել են փորձարկման համար, այնպես որ գրեք, եթե սիրում եք արդեն ասեցի կորեական ուտեսներ, եւ հիմա տեսեք ինչ են գանի։ Եթե, իմ այս վիդեոյի տակ
Մենք հավաքենք 1000 1000 1000 մեկնաբանություն, ապա ընդամենը 24 ժամվա ընթացքում, եթե հավաքենք 1000 մեկնաբանություն, ապա ես սա կփորձարկեմ վաղը. Եթե չհավաքենք, ես սա կփորձարկեմ մի 3-ից 4-ից. Այնպես որ սպասում եմ ձեր մեկնաբանություններին, իսկ մինչ այդ ուզեմ ասել, որ Korean Food-ին Armenia-ի էջը կթողնեմ տակը, գնացեք օգտվեք անպայման, և ձեր կարծիքով կիսվեք ինձ հետ. Գնացինք, բակը!